Եթե մենք խոսում ենք Վարդանիկի մասին, այսինքն ստեղ ես չեմ կարծում, որ Վարդանիկի վերաբերյալ ես պետք է մեր քաղաքացիներին մանրամասներ պատմեմ։ Վարդանիկը Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական ուժերի ծնունդն է։ Իրանց հավաքական կերպարն է։ Իրա մեջ ամփոփված է այն ամբողջ կեղտը, որը գոյություն ունի Հայաստանը տասնամյակներով կառավարող Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի, ուրեմն, խմբակների մոտ։ Էս է ամբողջը։ Իսկ երբ որ ասում են շոու արեցին, իրավապահ շոուի մասին խոսք ընդհանրապես չի կարող գնալ, որովհետև Վարդանիկը շատ լավ իմանալով, որ օրենքը գալիս է իր հետևից, ուրեմն իր մարդկանց հավաքել էր քաղաքապետանի դիմաց։ Մենք տեսանք, թե ինչ մակարդակի զրույցներ, հայհոյանքներ, նզովք, ինչեր առհասարակ տեղի ունենում երեկ Գյումրու քաղաքապետարանի դիմաց։ Դա խայտառակություն է ուղղակի։ Ես գյումրեցիներին հաստատապես այդպիսին չեմ ճանաչում։ Եվ ուրեմն իրավապահ մարմնի ներկայացուցիչներն էլ գործել են հնարավորինս պրոֆեսիոնալ, որպեսզի բախումներ չլինեն, քաղաքացիները չտուժեն Վարդանիկի արած հանցագործությունների կոնտեքստում, եւ ուրեմն հնարավորինս համբերատար գործողություններ են իրականացրել եւ բերման են ենթարկել Վարդանիկին։